نورك مي قلنا خنتشو مهم كيس يس كيس عقاد شو مهم مي قلنا نزمناك مي توخ Fransız dedi. Duavali yarçanik kılıyor. Ես ասում եմ, իսկականից մի կտոր հաշ չուտեմ կաշան։ Համար մի բաժակ բան խմենք էլ իրար հետ։ Չէ, ես սոված չեմ։ Բայց թե դու սոված ես կերտատուլ։ Չէ, մենակ ինչ հաց ուտեմ այ ախպեր։ Բայց ափսոս, հետդ պետք է բարձանայի տենայի այդ հարիֆի վրա ոնց ես տրախ կանյա տանում։ Քո արդեն գա, մի մտածի։ Մոմենտ չկա կաշ ջան, դու մենակ աս ախպերս։ Բայց ես կյանքը իշնագրի բանա չէ։ Էն Արմենը, հոպարի սանիկը։ Ինչ անհաջող մարդ ուս եկավ, հոպարի հաշվին մարդ դարավ ախպեր, ու եմի չի ուզում այդ մարդ ու հասանելիքը իրան տա։ Կյանքն ապես, Թաթուլ, այսօր գիտես ոնց ա, ձեռիդ մեջ ձվածեղ ես անում, կերցնում, հետո մերսի իտեղը թքում ա ձեռներիդ մեջ։ Հա, հետի տենց 100%-ով ախպերս, դուք էդ դիադու հետ ձեր գործերը պրծեք, ես ինքս իմ ձեռներով եմ դրան սատկացնելու։ Հնը լսի, Թաթուլ, այսօր մի հատ ծանոթ տղա տեսա, հարա մի բան ասեց մտքիցս դուրս չի գալի։ Ինչ ասել որ։ Եսին, ասում թե իբր այսօր մեծ հավաք առնելու, որտեղ քաղաքի լուրջ տղեկը կարևոր հարցեր են լուծելու։ Դու գուրսի ես։ Ինձ պրինցիպի այդ թեմաները հետաքրքիր չի, ես պրոստը քո համար եմ ասում։ Իմ համար։ Հա, Թաթուլ, քո համար, եթե ուզում ես առաջ գնաս ու հոպարիտ մոտ վստահություն ձեռք բերես, դու պետք է այդ ամեն ինչից կուրսին ես, որ սկսեն քեզ հարգել։ Դե չէ, սրան նրան վախցնելով շատ առաջ չես գնա։ Դա ինձնից չի, հոպարից է։ Ավելի ճիշտ իրա կողակայնած մարդկանցից, որ չեն ուզում ինձ շանս տան, որ ես ինձ դրսևորեմ։ Ես քեզ մի քիչ առաջ նույն բանն էի ասում, Թաթուլ։ Մենք ամենից ժամանակներ ենք ապրում, որ ամեն մեկը իր շահի մասին է մտածում։ Կարող իմ մնացածների համար ավելի լավ է, որ դու միրոյից հեռու ես։ Որեկոս միսօր, երբ որ այդ մարդը չլնի, եղած չեղածը մեջ-մեջ անելու ժամանակ քեզ փայ չտան։ Այո, դի հաստատ է տենց ախվերիս։ Գիտես ես կապոնայի մոտ ոնց վստահություն ձեռք բերեցի, Թաթուլ։ Ոնց կաշչեմ։ Ես որ նոր եկի իրը բան դա, նրա հետի տղըքը չէին թողում մոտիկանա իրան, մերկու բար խոսամ էք մարդու հետ։ Իրաց պետք էր, որ ես անուղեղ բայրիք լինեմ։ Մի օր ես իմացա, որ կապոնեն քաղաքի դեմքերի հետ ինչ-որ հարցեր ունեի, պետք է հանդիպի դրանց։ Ես իմ կանալներով ճշտեցի, որ դե հանդիպումը ու գնացի։ Դա հետո։ Հետո, որ ինձ տեսան, շատ զարմացան։ Բայց ես ապացուցեցի, որ ինձանից ինչ-որ բան ներկայացնում են։ Այդ հանդիպան մասնակիցներից մեկը կիլլեր էր բերել, որ կապունեին խփեր։ Ու մենակ ես կարացա դրան գտնեմ ու վիճիստի տանեմ։ Ու այդ հանդիպման վաղ դաժը մի հատ կրակոս չեղավ։ Հավանա քեզ ախվերես։ Դրանից հետո ես դառա կապունեի աջձեռը։ Ու այդ մարդ առանց ինձ ոչ մի տեղ չեր գնում, ոչ մի կարևոր որոշում չեր կայացնում։ Ճիշտն ասած, ես կուրսի եմ այդ
հանդիպան մասին Կաշչյան։ Ավելի ճիշտ քաղաքի կեսն է արդեն կուրսի, որ հողոն իրիգունը հայտարել է, որ թոշակի է հետում ու վլաստը Միրոյին է տալի։ Ու դու հավատում ես դրա, Թաթուն։ Ինչ որ բան գիտես, ախպերս։ Չէ, բան չգիտեմ, բայց ինչ կան ես լսել եմ հողոյի մասին, ինքը ինքնական իրագա Միրոյին չի տա։ Ու շատ հնարավոր է, որ այդ հանդիպման ժամանակ շատ վատ բաներ պատահեմ Թաթուն։ Բա ոնց անենք, որ այդ մոմենտները մի հատ ճշտենք, ախպերս։ Հիմա ոչ մեկ ոչ մի բանը չի կարա ճշտի, Թաթուն։ Ես պրոստը վերսեմ առաջ քաշում, հնարավոր է, որ ոչ մի բանը չլինի, բայց ստրախովքի համար դու պիտի ճշտես, թե թավակը որտեղ առնելու, որ հոպարիտ կողք կանից։ Եթե դաժե կողքը նստածը չնես, գոնե մոտերքում, որ պետք եղած ժամանակ կարանաս ինչ-որ բան անես։ Հիմա ինչ, ախպերս, ասում ես ռաբիվատ անեմ, թե որ դեղ արնելու այդ հավաքը։ Դու գիտես, Թաթուն, իմ համար պրինցիպի մեկը, ես պրոստ ուզում եմ քեզ օգնացնեմ, որ առաջ գնաս, որ Միրոյի կողքի մարդիկ սկսեն քեզ հարգել, թե չէ սրան նրան վախցնելով շատ առաջ չես գնա։ Ես էլ ջոգում եմ, ախպեր, ու շնորհակալ եմ քեզ դրա համար։ Ես այսօր իմ կանալներով ռաբիվատ կանեմ, թե որ դեղ արնելու այդ հավաքը, ու իրար այդ կետան հոպարի կողը կլնենք։ Նայ ոնց կուզես, Թաթուն ջան, բայց մենակ իմանում եմ թեմաներով մի շոշափի, լավ։ Չեմ ուզում Միրոյի կողքի մարդիկ մտածեն, թե ես իրանց տակը փորում եմ, որ քեզ առաջ բրդեմ։ Ամեն ինչ չկա, Կաշչյան, ես քեզ պաստավիտ չեմ անի, ախպեր։ Արա ախպեր, ես կարոն ինչ լավ չեկավ, գար մի հատ իրար տենայինք, հելնենք էթայինք, մարդ պդի տենամ։ Հա, Թաթուն, մի հատ զանգի էլի, ես էլ եմ բռած։ Հեսա զանգ եմ, ախպերս։